Շարունակելով հայ հայտիների բիզնեսների շարքն, այս անգամ անդրադարձել են դերասաններ Նարբե Պողոսյանին և Աստղիկ Ալավերդյան զույգին։ Երկար տարիներ է, ինչ հեռուստաէկրաններին զույգը չի երևում, բայց ակտիվ գործունեություն է ծավալում բիզնես ոլորտում։ Տարիներ առաջ զույգը հարսանիքների կազմակերպչական ընկերություն ուներ, տևական ժամանակ հետո փակվեց այն, սակայն հիմա զույգը զբաղվում է հագուստի արտադրությամբ։ Հայտնի էլեգանտ հագուստի խանութների ցանցը պատկանում է Աստղիկին և Նարբեին։ Վերջիներս ընդլայնելով բիզնեսն արդեն մասնաճյուղեր ունեն մարզերում։ Էլեգանտ խանութսրահները գտնվում են Երևան մոլում, Մեգա մոլում, Ստեփանակերտում, Գյումրիում և Վանաձորում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։